Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում առաքելություն հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգարժան լսարան, վերջին մի քանի օրվա ընթացքում Միացյալ Նահանգներով աշխատանքային այցով ուրեմն գտնվում էին Գոր Վարդանյանը, Երևանի քաղաքապետի խորհրդական եւ Երևան քաղաքի ուրեմն սպորտը համակարգող, ինչպես նաեւ միջազգային դուքենդո ֆեդերացիայի նախագահ եւ կինոարտադրող եւ Սոս Կարապետյանը, դերասան, Հայ Ֆիլմ ստուդիոյի տնօրեն, ինչպես նաև մարզիչ։ Եվ այսօր առիթում ենք այստեղ առաքելության հյուրերն են, հետաքրքրվելու, թե ինչ է անցնում դառնում առհասարակ սպորտ աշխարհում եւ կինոարվեստում մեր հայրենիքում։ Բարի օր ձեզ, հարգելիներս։ Բարի օր ձեզ։ Շնորհակալություն ասեմ հայցում հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր աղավարի սերիաներս, ինչպես եք։ Շնորհակալություն, մենք էլ ենք շնորհակալ, որ հրավիրել եք հաղորդմանը։ Լավ։ Պարոն Վարդանյան, վերջերս հետևում ենք գրեթե բոլորս ձեր, հատկապես ձեր ուրեմն աշխատանքին, որը որ սոցցանցերում բազմաթիվ են, բազմաբնույթ եւ այսպես ասած շատ ակտիվ, որի համար շնորհակալ ենք եւ ուրախ, որ սպորտը վերջին հատկապես շրջանում բավականին լուրջ զարգացումներ է ապրում եւ ակտիվացում համենայն դեպս մեր սոցցանցերում եւ եթերներում տեսնում ենք մեդիա եւ մամուլում։ Իրականում դա այդպես է, թե ուղղակի դուք եք իբրև ֆիլմ արտադրող, ավելի ակտիվ եւ կարողանում եք այսօրվա տեխնոլոգիան օգտագործել ճշգրիտ ձևով։ Նախ ասեմ, որ դա իրականում այդպես է, ակտիվ աշխատանքներ ենք սկսել Երևան քաղաքում։ Գիտեք, քաղաքապետը մեր Տարոն Մարկարյանը բավական հստակ խնդիրներ է դրել մեր բոլորի առջև, ամեն բնակավար պետք է զարգանա այս ժամանակա հատվածում եւ սպորտի բնակավարը վստահվել է ինձ եւ շնորհակալ եմ այդ վստահության համար եւ ավելի պատասխանատվությունը մեծացել է, որով պետք է կարողանամ ժամանակի ընթացքում կարողանամ այն աշխատանքները կատարել թիմային ամբողջությամբ, որպեսզի տեսանելի լինի եւ ակտիվանա միամասնական սպորտը եւ Երևան քաղաքում տարբեր երևանյան դպրոցներ, ֆեդերացիաներ եւ տարբեր մարզաձևեր։ Դա արդեն մոտավորապես կես տարի աշխատանքները սկսել ենք, կարծում եմ, որ ապագայում մենք էլ ավելի պետք է զարգացնենք, որտեղ սա առաջի քայլերն են դեռ։ Պարոն Վարդանյան, մենք որպես Միացյալ Նահանգների ապրող ծանոթ ենք ձեր աշխատանքներին, հատկապես մարտարվեստի բնագավառում։ Այսօր Տարոն Մարկարյանը, Երևանի քաղաքապետը, վստահեց նաև ձեզ ամբողջ սպորտը, բոլոր իր ճյուղերով, բոլոր իր մասնաճյուղերով։ Արդյոք կարողանում եք հասցնել կամ ինչպես եք համատեղում մարտարվեստը և օլիմպիական սպորտը, այսպես ասած, սպորտի տեսակները, ձևերը։ Նախ ասեմ, որ այստեղ կազմակերպել աշխատանքները ավելի։ Հիմա այս պահի դրությամբ ինձ համար բոլոր սպորտաձևերը հավասար են, որովհետև ես այնպիսի մի անկյունից եմ աշխատանքները կատարում, որ իրավունք չունեմ մի սպորտաձևին շատ տեղիք տալ, միսին ասենք ոչ, որովհետև պետք է բոլորին տրվի հավասար հնարավորություններ, որպեսզի բոլոր սպորտաձևերը զարգանան։ Ամենակարևորը, ուղղակի պետք է արվի ճիշտ աշխատանքային բաժանում եւ ծրագրային աշխատանք։ Այսինքն, եթե ցանկացած աշխատանք ուզում ես կատարել կամ զարգացնել, շատ կարևոր է ծրագիրը։ Ուր ես ուզում գնաս, ինչ ծրագրով ես ուզում գնաս եւ ինչ ժամանակահատվածում պետք է կարողանաս քո բոլոր մտահղացումները իրագործես։ Սա ամենակարևորն է եւ շատ կարևոր, որ դու հասկանաս եւ տեսնես այդ ամբողջ քայլերը, որով հետո արդեն պրակտիկան պետքա փոխարինի թեորիային։ Սա է ամենակարևորը եւ որից հետո դու պետք է անալիզ անես, տեսնես արդյոք աշխատանքը իրականություն այն ինչ որ քայլ առ քայլ գնում է, ինչ կանավա համապատասխանում մտածելակերպին կամ մտահղացմանը։
կարծում եմ, որ մինչև այս ցանկացած աշխատանք, որ կատարվել է, ամբողջովին նորմալ ընթացքով է գնում, բավական մեծ ֆունդամենտալ աշխատանքներ են կանում, այսինքն զարմատական փոփոխություններ, եւ կարծում եմ, որ կար ժամանակ հետո էլ ավելի պտուղներ երևալու են աշխատանքի։ Պարոն Վարդան, դուք աշխատել եք Միացյալ Նահանգներում կրկնում եւ ոչ միայն Միացյալ Նահանգներում, արդ երկրում, Հայաստանից դուրս, եւ մենք գիտակցում ենք, որ սպորտը դա նաեւ, այսպես ասած, հետաքրքիր լուրջ բիզնես է նաեւ։ Արդյոք հայրենիքում դա անցնում է որպես բիզնես, թե դեռևս պետական ծրագրերի մեջ, այսպես ասած, դեռևս հոնավորում է պետական բյուջեից։ Նայեք, իմ կարծիքով այսպես է, Հայաստանի նման երկրում սպորտը ավելի պետական կարողություն է, որովհետև մենք գտնվում ենք մի ժամանակահատվածում, որով մենք դեռ պատերազմի մեջ ենք, մեր պատերազմը չի վերջացել նախ։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր սերունդները հաճախեն սպորտի, նրանց մեջ հետաքրքրությունը առավելագույնը լինի սպորտային խմբակներ հաճախելու, ինչը առումը, որովհետև կա տարբեր ասպեկտներ այստեղ, նախ առաջերտին, որ լինեն ֆիզիկապես եւ հոգեպես ուժեղ, երկրորդ, սպորտային խմբակներ հաճախելով հերոեն մնում կրիմինալ որոշակի արդեն տարերից, աշխարից, մյուս կետը հաջողության են հասնում սպորտային ասպարեզներում եւ տարբեր երկրներում բարձր են պահում մեր երկրի, մեր իմ դրոշի, մեր անունը, հաճախում են արդեն ծառայություն, երբ որ գալիս ազին ծառայության ժամանակ գնում են մեր բանակ, լինում են ֆիզիկապես կոփված տղաներ, այսինքն ամեն ասպեկտներից այս պահի դրությամբ ես կարող եմ ասել, որ մեզ մոտ դեռ բիզնես չի դա, որովհետև մեր մոտ ավելի կարևորը պետականամետ մոտիկացումը, որովհետև մենք դասերակում ենք երեխաներ, որոնք վաղվա մեր օրն են լինելու, չի կարելի դա որպես բիզնես նայել։ Բիզնեսը սպորտային աշխարհում շատ քիչ տոկոս է կազմում, պրոֆեսիոնալ սպորտաձևերի որոշակի ուղություններ կան, որոնցով կարող ես ուղղակի բիզնես անել, դա ֆուտբոլի մեջ է որոշակի, դա մենամարտային ձևերի, ասենք բոքսի, MMA-ի, որոշակի կարատեի, ասենք ուղությունների մեջ է, թիմային աշխատանքների հետ կլինի բասկետբոլ կամ վոլեյբոլ, այդ առումների մեջ կան որոշակի միջազգային ստանդարտների մեջ աշխատանքներ, որտեղ բիզնես կարելի է համարել եւ բիզնես անում են, դա նորմալ է, բայց մենք խոսում ենք այսօր մասսայական սպորտի մասին, իսկ մասսայական սպորտի մասին բիզնես տեսնելը դա ուղղակի չի կարելի, որովհետեւ այստեղ բիզնեսի մասին խոս չկա, ընդհակառակ կա պետության կողմից ներդրում, որպեսզի մեր երեխաների, մեր պոտանների մեջ սպորտը զարգանա եւ իրենք լինեն անբաժան մասը սպորտի։ Պարոն Վարդան, դուք շեշտեցիք, որ սպորտսմենները նաեւ գալիք ապագա բանակի սերունդն են, դեռ դրանք կանրադառնանք, տաստված, որ յուրաքանչյուր քաղաքի քաղաքապետ իրականության մեջ այդքան հնարավորություն տա սպորտի զարգացմանը, այդքան ուշադրություն դարձնել սպորտի զարգացմանը, եւ տեղի նշեցիք, որ մեր երկիրը դեռ պատերազմական իրավիճակի մեջ է, մեզ այսօր պետք են առողջ հոգով, առողջ մարմնով երիտասարդներ։ Ձեր թույլատվությամբ անցնենք կարճ դաթարի, կներես ինձ սոս, որ կշարունակենք քիչ հետո, հարգելիներս, կարճ դաթար եթերում։ Արգարժան լսարան, ովքեր նոր միացանում ես, հիշեցնեմ, որ այս պահին առաքելության հյուրերն են Երևանի քաղաքապետի խորհրդական սպորտի գծով, Երևան քաղաքի սպորտի համակարգող Գոր Վարդանյանը եւ Հայ ֆիլմ ստուդիոյի տնօրեն Սոս Կարապետյանը։ Այսօր մենք փորձում ենք լուսաբանել Երևան քաղաքում տիրող սպորտային իրավիճակը։
Շարունակենք կարգինեներս, մեր զրուցը։ Երևան քաղաքը գրեթե մեր հանրապետության 1/3 մասն է, եթե չեմ սխալվում, բնակության առումով։ Եվ գիտեմ, որ ունի բազմաթիվ սպորտային խմբակներ, ֆեդերացիաներ, ինչպես նաև պետական սպորտային համակարգեր մեր պետական օբյեկտներում։ Ինչպես է կարողանում համակարգել պետականը ոչ պետականի հետ, ֆեդերացիան ոչ դրսի ֆեդերացիաների հետ, այսպես ասած։ Այստեղ շատ կարևոր է մեխանիզմը եւ սիստեման, թե ինչ մեխանիզմ պետք է մշակվի, որ Երևան քաղաքում եղած բոլոր սպորտային ակումբները եւ պետական ոչ եւ ոչ պետական համախմբվեն մի օղակի շուրջը։ Նախ պետական կառույցները բաժանվում են երկու ուղղությամբ, կամ մասնակցական սպորտ, սպորտդրոսներ եւ կա Երևանի սպորտ կոմիտե, տարբեր սպորտաձևերի Երևանյան ֆեդերացիաներ։ Եվ կա երրորդ ուղղությունը, որոնք անհատական ակումբներ են, ասենք իրենց կողմից, մարդկանց կողմից ստեղծված սպորտային օջախներ։ Բայց քանի որ դա էլ է Երևանում, նշանակում է Երևան քաղաքում ցանկացած սպորտային գործողություն պետք է լինի մի շրջանակի մեջ։ Այսինքն մենք պետք է կարողանանք այնպիսի մի մեխանիզմ ղեկավարել, ստեղծել եւ մատուցել, որ դա լինի օգտավետ բոլորի համար եւ Երևան քաղաքի համար։ Այսինքն ո՞նց կարող ենք օգնել, ո՞նց կարող ենք 1-2-3 սարքել։ Սա շատ կարևոր է եւ ի՞նչ ճանապարներով դա պետք է արվի։ Բավական ակտիվ հոսք է նկատվում արդեն տարբեր սպորտաձևերի մեջ։ Մենք ունենք մոտավորապես ԵՍՊԱ-ի դրությամբ 21 Երևանյան ֆեդերացիաներ տարբեր սպորտաձևերից եւ կարծում եմ մոտ ժամանակներս դա ավելի կավելանա։ Եվ այդ ֆեդերացիաներով սկսում ենք առաջնորդել եւ ղեկավարել տվյալ սպորտաձևերը։ Շատ կարեւոր է սա։ Եվ ունենք Երևանի սպորտ կոմիտե։ Սա ղեկավարվում է պրոֆեսիոնալ սպորտը։ Եվ առանձին ունենք քաղաքապետանում սպորտ բաժին, որը ավելի հիմնական ուշադրություն է դարձնում մասսականության վրա։ Տարբեր հանրակրթական դպրոցներում ֆիզկուլտուրայի առարկաներ, առողջապահական, հաշմանդամների հետ սպորտային որոշակի ակտիվություններ, այսինքն այն ամենը, ինչ որ կապված է մասսական սպորտի հետ։ Սրանք տարբեր ուղություններ են եւ շատ կարեւոր է, որ ճիշտ թիմով այդ աշխատանքները ծավալվի։ Բավական մեծ աշխատանք կա, այնպես հեշտ չի դա։ Մենք այժմ այս պայդությամբ ճանապարհին ենք, ստեղծում ենք ճիշտ թիմ, ժամանակակից մտածելակերպով երիտասարդ թիմ եւ օգտագործում ենք մեր ավակ սերունդների փորձը, մեր են գրավում իրենց էլ եւ հարկավոր է ժամանակ, պարզապես ես ասում եմ։ Որովհետեւ հետաքրքիր է, այն նշեցինք, որ մեր երկիրը դեռ պատերազմական իրավիճակի մեջ է։ Արդյոք սպորտի աշխարհում, սպորտասպարեզում ունենք հստակ քաղաքականություն, որ ավելի զարգտանք մարտարվեստին, այլ ոչ թե օրինակ կներեմ ինձ, հա, բասկետբոլին կամ որևէ այլ սպորտաձևին ավելի ուշադրություն դարձվի մարտարվեստը, որը ապագայում պետք է, թեկուզ մեր երկիրը պաշտպանելու գործում կա նման առանձնացում, թե ոչ։ Ես չեմ կարծում, որ ճիշտ է դա առանձնացնել, որովհետև բոլոր սպորտաձևերն էլ կարևոր են եւ կարևոր նշանակություն ունեն։ Չի կարելի այդպես մոտենալ այդ հարցին։ Այն հարցը, երբ որ ճիշտ է, բանակի համար հարկավոր է երիտասարդ, որը տիրապետում է մարտարվեստի որոշակի հնարքների։ Իսկ այդ պարագայում ես կարծում եմ, որ շատ կան սեկցիաներ, նույն տարբեր սպորտաձևով մարզվող մարզիկները կարող են այդ դասերը վերցնել այնտեղից էլ։ Բայց ինչ որ վերաբերվում է առանձնացվի եւ հնարավորություն տա ինչ որ մի մարտաձևի ավելի շատ մյուսին կամ խաղային ձևի, ես դեմ եմ այդ մոտիկացմանը եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ բոլոր սպորտաձևերին տրվի հավասար իրավունքներ։ Այդ պարագայում իմ կարծիքով ավելի ճիշտ է այս աշխատանքը։
Ես հիշում եմ, երբ դպրոցական էինք Հրազդան քաղաքում, քանի որ մոտ էր Ծաղկազորից եւ Հանքավանից, մեր դպրոցներում ֆիզկուլտուրայի դասընթացների ժամանակ ավելի շատ վերցնում են մասնագետներ դահուկ, հա, կարնադահուկային կամ ծմերային դահուկ եւ այլ, որտեղ մենք Ծաղկազոր։ Հա, դուք բնակվել եք Հրազդանում, Ծաղկազոր, մոտիկ է եղել ձեզ Ծաղկազորը եւ ասենք ես կարծում եմ դա է եղել հիմնական պատճառը, որ այդ ուղղությամբ են ավելի զարգացրել։ Ես կարծում եմ, որ գիտեք, այնպես չի, որ խաղային սպորտաձևերը թույլ են, ոչ, իրենց ֆիզիկական պատրաստականությունը էլ ավելի դժվար է։ Ասենք կա ընդհանուր մի գիծ, որտեղ նույն խաղային մարզաձևերով մարզվող մարզիկներն էլ են անցնում այդ ֆիզիկական պատրաստականության դասերը, եւ դա բավականին դժվար է, եւ բավականին ծանր է, եթե նրանք հաղթահարում են այդ աստիճանները, արդեն նրանք լինում են ֆիզիկապես որոշակի արդեն կայուն օժտված տղաներով, պարզապես ի տարբերություն մարտական մարտարվեստների, մենամարտային պայքարային բան, այնտեղ ուղղակի հնարքներ են սովորում կոնկրետ էլեմենտներ, այստեղ ուղղակի խաղայինի մեջ է դա, բայց ես կարծում եմ, որ շատ ավելի հեշտ է, օրինակ եթե ավենք ավելի ավակ սերունդների կամ թեկուզ այնց բանակում էլ լինեն սեկցիաներ, մարզեն զինծառայողներին, շատ արագ տարբեր սպորտաձևի ներկայացուցիչներ կարող են ներգրավել եւ տիրապետել բոլոր են հնարքներին, ինչ որ հարկավոր է։ Ինչքան են զրուցանք սպորտից, այնուամենայնիվ ֆիլմ արվեստը մնում է իր բարձրագույն տեղը, որտեղ այդ հնարքով, այդ միջոցով ներկայացվում եղածը փոխանցվում, հրամցվում սերնդին կամ առհասարակ։ Սոս գիտենք, որ եվ սպորտսմեն եք, եվ դերասան եք, եւ այսօր արդեն բացահայտում եմ ես համար, որ նաեւ տնօրենն եք Հայ Ֆիլմ ստուդիայի, եւ լսեցինք, որ արդեն ֆիլմի նկարահանման աշխատանքների պրոցեսի մեջ եք։ Խնդրում եմ մի երկու խոսք եթե կարելի է, թե ստուդիայի մասին, թե ստուդիայում կատարվող աշխատանքների մասին, ինչքան կարելի է բացահայտել։ Հայ Ֆիլմ ստուդիան, մենք նկարում ենք տեսահոլովակներ, գովազներ, ֆիլմեր, հրեշների գայլը ֆիլմը նկարել է մեր ստուդիան, եւ նոր ֆիլմը, որ նկարանում ենք, արդեն պրոցեսի մեջ է, կոչվումը Կոռուպցիա, շատ կոռուպցիա, այո, ինքը շատ հետաքրքիր ֆիլմ է, ես հերոսատիտուղը շատ կսիրի, ես վստահ եմ, որովհետեւ շատ ասելիք կա եւ հետաքրքիր ֆիլմ է շատ, եւ կուզենամ, որ բոլորը դիտան այդ ֆիլմը եւ իրաց գնահատականը տան։ Ես այդ ֆիլմի մեջ կերտում եմ գլխավոր կերպարներից մեկը եւ ֆիլմի տնօրենն եմ։ Չեմ ուտում շատ բան ասեմ, վստահ եմ, որ ֆիլմը բոլորը շատ կսիրեն։ Ֆիլմի մեջ չեք պատժում կրկին անգամ։ Չեմ ուզում ոչ մի բան ասեմ, որ հետաքրքիր լինի։ Շատ էլ, որ իմ կողքն եմ ստաց, չեմ ենք միշտ ֆիլմերի մեջ ինքը միշտ գրեթե բասական դերատեսակ կամ կոմեդիա եւ պատժում։ Դեր կատարողներից է, ընդհանրապես ես ասեմ, որովհետեւ բացական դերը ավելի դժվար է խաղալ, քանի թե դրականը, եւ ինքը շատ հստակ կատարում է իր արժել դրված բոլոր խնդիրները, եւ ասեմ մի տարբերություն, որ կյանքում ամենևին տարբեր մարդ է կինոյով երկե, ասենք լավ բան է, երբ որ դերասանը խաղում է ֆիլմում եւ այդ դերով սկսում են իրան ճանաչել, դա նշանակում է ինքը լավ է խաղացել այդ դերը, բայց փարքաստո որ սոսը կյանքում ամբողջովին տարբեր մարտայի հակառակ այն կերպարներին, որ ինքը կերտել է ֆիլմը։ Ես հուսահատություն եմ ապտում ձեր աշխատանքին, առաջ կամ վստահ եմ, որ Միացյալ Նահանգներում կդիտենք այդ ֆիլմը, հատկապես կոռուպցիա անունը արդեն իսկ հետաքրքիր է։ Հարգելիներս, կարճ դադար եթերում։ Այն ակիցներ շարունակում եմ զրուցել Գորու Վարդանյանի և Սոս Կարապետյանի հետ, այսօրվա մեր հիմնական թեմանը սպորտ արվեստը, հատկապես Երևան քաղաքի։ Շարունակենք հարգելիներս։ Վերջին շրջանում բոլորս հետաքրքրեց և մեծ ուրախությամբ հետևեցինք
Երևանի հրապարակում ձեր կողմից կազմակերպված այդ միջոցառումը, որտեղ բազմահազար սպորտսմեններ կային, երիտասարդներ կային, շատ հետաքրքիր էր այն առումով ինձ համար հանձինս, որ Հանրապետության հրապարակում չտեսանք միտինգներ, այսպես ասած, կամ ժողովրդի ցասում, այլ տեսանք երիտասարդներից բաղկացած հոս զանգված, որոնք որ ներկայացան, դա էր մի յուրովի տեսակ էր, թե քաղաքապետի կողմից, իբրև ձեռագիր, զարկ տալու մի միջոց, թե ձեր կողմից որ տեսակ կարող ենք բազմահազար ժողովուրդ հավաքել մեկ կողք կողքի և ինչ-որ մի ծրագրի շուրջ։ Խնդրում եմ, լուսաբանեք, ինչպես որոշվեց դա, ինչու այդպես արեցիք, ինչ էր դա արդյոք։ Այստեղ, գիտեք, լուսաբանելը, ես կարծում եմ, լուսաբանելը դա նաև այն ինչ որ աշխատում ենք եւ ցույց ենք տալիս։ Հասկացա դուք, որ նյութի հետ եք, որ դիտում ենք Երևանի, Երևանի տոնակատարության օրերին, օպերայի հրապարակում մենք սպորտային մեծ միջոցառում էինք կազմակերպել, հիմքն էր մասնակցությունը։ Մոտավորապես տարբեր սպորտաձևեր, 20-27-ից ավելի սպորտաձևեր կային և 35-ից ավելի տարբեր ֆեդերացիաներ հաճախել էին և այդ օրը մենք կազմակերպել էինք սպորտային Երևան այս հոգեբանությամբ և 4000-ից ավել մոտավորապես մարզիկ 3 ժամ Օպերայի հրապարակում ցուցադրական մարզում անցկացրեց։ Սա շատ կարևոր էր մասնակցության տեսակետից, ինչի համար, որովհետև մենք գիտենք, որ Օպերայի այդ տարածքը միշտ, չգիտեմ, միտինգների, միշտ հակապետական ինչ-որ միջոցառումներ եւ այլ ամեն ինչ արվելա բացի սպորտայինից։ Եվ շատ ազդեցիկ էր եւ ոգեվորիչ էր, որ այդքան այդ բազմահազարանոց մարզիկների համախմբված աշխատանքը, շատ-շատ անվանի մարզիկներում, գիտեք, ովքեր որ կային այնտեղ էին։ Ասենք դա մի կոմից, երբ որ դիտում ես վիդեոյով այլա, բայց երբ որ դու հրապարակում ես այդ պահին և երեխաները և մեր օլիմպիական չեմպիոնները, աշխարհի չեմպիոնները, մարզիչները, սպորտաշխարհի ներկայացուցիչները, տոնակատարություն էր դա։ Անմիջապես Երևանի քաղաքապետի հսկողության տակ էր իր հանձնարարությունն էր դա, որ մասնակցություն ապահովի և սա առաջին քայլերից մեկն էր։ Եվ մենք պետքա այս քանակը մի քանի անգամ բազմապատկենք։ Այսինքն Երևան քաղաքը պետքա լինի սպորտային քաղաք։ Ձեր թույլատվությամբ հրամցնանք մեր հեռուստադիտողին, խնդրում եմ ռեժիսոր ներկայացրու, որպես ավելի քաշ պատկերացում ունենանք, թե ինչի մասին է խոսքը։ Հարգելի և սիրելի համակարգացներ, հայրենակիցներ և մարզիկներ, ողջունելով ձեզ մեր սիրո քաղաք Երևանում, թույլ տվեք փոխանցել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի ողջունի և բարեմաղթանքի խոսքը ձեզ։ Սիրելի մարզիկներ, մարզիչներ, սպորտի երկրպագուներ և համակարգացներ, շնորհավորում եմ ձեզ Երևանի տոնակատարության կապակցությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիցս ձեր կողմից սպորտի զարգացման ոլորտում կատարած ներդրումների, ցուցաբերած բարձր արդյունքների համար։ Գիտակցելով սպորտի կարևորությունը, ինչպես Երևան քաղաքի բնակության առօրյա կյանքում, մատաղ սերնդի ձևավորման և դաստիարակության, ինչպես նաև ազգի և պետության մարդունակության ձևավորման գործում, հավաստիացնում եմ, որ Երևանի քաղաքապետարանը, ու անձամբ ես, ուժ ու եռանդ չենք խնայի էլ ավելի զարգացնելու սպորտը Երևան քաղաքում ու հասնելու էլ ավելի բարձր արդյունքների։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ Երևանի տոնակատարության կապակցությամբ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյան։
ես ինքսել եմ մարզիչ եղել 47 տարի եւ շատ գոհ եմ, որ իրոք շատ մեծ երեխաներ են ընդգրկված սպորտի ասպարեզում։ Շատ-շատ քաղաքապետից էլ եւ բոլորից էլ շատ շնորհակալ ենք, որ տեղ են տալի սպորտին։ Մանկապարտեզներում անգամ տեղ են տալի սպորտին։ Ես շատ գոհ եմ։ Հաճելի է, որ տեսնում եմ երեխեք մամանց, որ սպորտով են զբաղվում, որ փողոցից կտրված են, և ողջունելի է ամեն դեպքում, ես ուրիշ ոչինչ չունեմ ասելու։ Նշեմ, որ ես բազում տարիներ արդեն աշխատում եմ սպորտի ասպարեզում եւ հստակ եւ վստահ կարող եմ ասել, որ ես տեսնում եմ ակտիվություն մեր մարզական ասպարեզում եւ բոլոր մարզաձևերում։ Այսինքն ոգևորությունը քաղաքապետարանի կողմից եւ ինչու՞ չէ Գորվ Արթանյանի կողմից, որը սատարում է մեր մարզիկներին եւ ձգտում է անել ամեն ինչ, որպեսզի բարելավեն եւ մարզական պայմանները եւ իհարկե դրա հետեւանքով կարող է լավանալ նաեւ մարզական արդյունքները։ Ես իսկապես շնորհակալ եմ եւ գտնում եմ, որ դա մեծ հաջողություններ կբերի մեր սպորտում։ Նախ շնորհավորում եմ ձեզ, մեզ, մեր բոլորիս, Երևանի տոնակատարության կապակցությամբ։ Ես կազմակերպում եմ եւ համակարգում եմ այն թիմին եւ կատարում եմ այն աշխատանքները, որ այսօր հանձնարարականներ կա քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից սպորտը էլ ավելի զարգացնել, տարածել, սարքել մասսայական։ Այդ աշխատանքների հիմքերն ենք առաջին քարերն ենք դնում եւ ծրագրավորում ենք տարիների ընթացքում ես գալիք, ոնց պետք է զարգանա սպորտը։ Կարծում եմ, որ չեմ ուզում խոսել ծրագրերի մասին, ավելի կողմ եմ, որ ժամանակի ընթացքում հաճախակի ուղեկցեք մեզ եւ մեր կատարած գործով տեսնեք այն աշխատանքները, այն փոփոխությունները եւ կարծում եմ, որ դուք ինքներդ գնահատականը կտաք այդ ամենին։ Պետք է զարգանա, թե սպորտի նախարարությունով, թե ֆեդերացիաներով, թե քաղաքապետանով, բոլորս էլ պետք է մեր ներդրումը ունենանք սպորտի զարգացման ընթացքի մեջ։ Դրա համար այն ողջունում եմ բոլոր բնագավառներում կապչունի սպորտի բնագավառնա թե ոչ, այդ մարդուն ծվման ներսից է գալիս, որ ազգը պետք է առողջ լինի։ Երևան քաղաքում մասսայական սպորտի մենք ուշադրություն ենք դարձնում եւ վերջին տարիների ընթացքում մեր բոլոր սպորտդրոցները վերանորոգվեցին, գույքով ապահովեցին, բնականաբար պատասխանատուները ավելի ոգևորված են, մեր մարզիչները, մարզիկները, դրա համար կյանքը ավելի աշխույժ է, բայց մենք ակնկալում ենք հաջորդ տարիներին ավելի մեծ ակտիվություն։
Հարգելի լսարան, ովքեր որ նոր միացավ մեզ, ուրեմն հիշեցնեմ այսօրվա առաքելության հյուրերն են Գոր Վարդանյանը, որը խորհրդականն է Երևանի քաղաքապետի եւ համակարգողն է սպորտի բաժնի, եւ Սոս Կարապետյան հայ ֆիլմ ստուդիոյի տնօրեն։ Գոր, առաջիկայում պետք է Հայաստանը նշի Էրեբունը, Երևանը 2800-ամյակը եւ վստահ եմ, որ ամբողջ աշխարհից պետք է այցելեն Հայաստան, հատկապես Երևան։ Ինչ միջոցառումների ծրագրեր ունեք առհասարակ, ինչպես պետք է դիմավորեք, ունեք որևէ մի բաներ կամ կարող ենք ասել մի երկու բառ մեր ժողովրդին։ Քաղաքապետանը շատ լուրջ պատրաստվում է արդեն, մենք 2800-ամյակի մեջ ենք, քանի որ այս տարի 2800-ամյակն է Երևանի, եւ բնականաբար սպորտի մեր պատասխանության տակ գտնվող բոլոր միջոցառումները այս տարի էլ ավելի տեմպ են ունենալու, եւ պետք է մենք անենք ամեն բան, ամեն հնարավորություն, եւ կազմակերպենք այնպիսի միջոցառումներ եւ այն աշխարհի ողջավորություն եւ մասնակցություն լինի, որ հավասարը չունենա։ Իսկ կարծում եմ մենք նոր ենք սկսել տարին, դեռ ամբողջ տարին մեր արժեվումը, եւ այդ ծրագրերը ես չեմ ուզում փակագծերը բացեմ, բայց կլինի եւ կտեսնեն բոլորը։ Մի քանի օր ինչ գտնվում եք Միացյալ Նահանգներում, վստահ եմ, որ յուրաքանչյուրը մի առաքելությամբ եք այստեղ, եթե գաղտնիք չի լուսաբանենք, միշտ վազքի մեջ եք, շփումների մեջ եք, ինչ եք անում Միացյալ Նահանգներում։ Ես ճիշտ ասած արդեն չորրորդ երկիրն է, որ Միացյալ Նահանգներում եմ, վաղը մեկնում եմ Երևան, Հայաստան, ավելի միջազգային ֆեդերացիայի դուքենդոյի աշխատանքային գրաֆիկներն էի քննարկում, ժողովներ, տարին եւ փակվում էր եւ նոր է սկսում, քանի որ միջազգային ֆեդերացիայի աշխատանքներն էլ այն պատարություններից մեկը, այս աշխատանքներն եւ սեմինարներ մարտարվեստի 2-3 սեմինար եւ գումարած այդ ամենի տարբեր հանդիպումներ հայ ազգի տարբեր սպորտաձևերը ներկայացնող հանձնավորությունների հետ, սա էլ այլ աշխատանք, կարողանանք մի օղակի շուրջ բոլորին, աշխարհի բոլոր հայերին հավաքենք եւ Երևանում կազմակերպենք տարբեր միջոցառումներ, եւ բոլորի կապը Երևանի հետ շատ սերտ լինի սպորտային, ասենք լինենք թիմ, լինենք մի բռունցք, եւ սա իր աշխատանք է, որը պտուղները դեր հետո Երևան։ Գիտեմ, որ Լոս Անջելես, Երևանը քույր միություններ են, այդ աստված, որ իրենց ենթահանձնախմբերն էլ քույր կամ եղբայր ձևով համագործակցության եզրեր գտնեն, համենայն դեպս պարոն Վարդայանը, մենք իբրև հյուրասատեսություն եւ նաեւ ինչ որ հասարակական գործնականությամբ զբաղվող մարդիկ պատրաստ ենք յուրաքանչյուր գնով համագործակցել մեր չափով, մեր ձևով, ավելի սերտ համագործակցությունը, ավելի զարգանա համագործակցությունը։ Պարոն Կարապետյան, դուք ինչ կասեք։ Միասին եք եկել, թե դուք եք ձեր աշխատանքի բոլորը։ Ես մի քանի աշուտ եմ եկել Միացյալ Նահանգներ, մասնակցելու սեմինարներին, լավագույն աշխին գնող երեխաների հետ առանձին շփումներ ենք ունեցել, համագործակցելու Երևան եւ Լոս Անջելես, եւ ստուդիայի գործերով, նաեւ ֆիլմ նկարահանումների հետ կապված նորից նույն համագործակցությունը Երևան եւ Լոս Անջելես, դրանց աշխատանքներ հետ կապված։ Շատ բարի։ Պարոն Վարդայան, Պաշտպանության նախարարի կողմից եւ առհասարակ մեր երկրի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից հնչեցվում է ազգբանակ գաղափարախոսությունը կամ կարգախոսը, որը որ հոգի հարազատ հանձինս ինձ եւ մեր շրջանակին, եւ այսօր մարտարվեստն էլ այն, այսպես ասած, հիմքերից մեկն է, արմատներից մեկն է, որ երեխայի մեջ տնելով դառնում է ապագա զինվոր կամ ապագա մեր երկիրը պահողներից մեկը։ Չգիտեմ, ցանկալի կլինի բոլորիս համար, որ մարտարվեստին ավելի մեծ ուշադրություն դարձնենք, թե այստեղ, թե այնտեղ, եւ այս գաղափարախոսությունը տարածենք նաեւ այստեղ։ Գիտեք, մեկ բանակ դեռ շատ կարևոր գաղափարախոսություն է, եւ կարծում եմ, որ չի լինի այդպեսի մի հայ, որ չընդունի այդ գաղափարը եւ չաշխատի այդ գաղափարի օգտին,
Ես կարծում եմ ոչ թե միայն մարտարվեստ, այլ բոլոր սպորտաձևերը, բոլոր սպորտաշխարհի ներկայացուցիչները, բոլոր սպորտային օջախները, սրանք շինություններ են, որտեղ մեր երեխաները հաճախելով, սովորելով, լինում են ֆիզիկապես ուժեղ, հոգեպես ուժեղ, և նրանք մեր վաղվա դեպուզ մեր բանակի շարքերը համալրող երիտասարդներն են լինում։ Սա շատ կարևոր է, մենք պետք է շատ-շատ ուշադրություն դարձնենք սպորտային կյանքին, հնարավորություններ ստեղծենք մեր երեխաների համար, որպեսզի նրանք հաճախեն սպորտային խմբեր, սովորեն, որովհետև սպորտով մարզվելուց նրանք կամքի ուժ են դրսևորում, սովորում են, փորձում են պրոբլեմներ հաղթահարել։ Եվ այս ամեն ինչը պարտադիր չի, որ բոլորը չեմպիոն դառնան, բայց շատ կարևոր է, որ հաճախությունը սպորտային օջախներ մեծ մասնակցություն լինի, իսկ շատ քանակից դուրս կգան որակներ արդեն։ Սա շատ կարևոր է, և մենք էլ ենք միանում այդ գաղափարին, և ամեն մեկս մեր բնագավառի մեջ պետք է անի ամեն ինչ, որ այդ գաղափարը լավերի զարգանա։ Այո, օրինակ այստեղ և առհասարակ ամբողջ աշխարհում լսած կլինեք կամ տեղյակի կոմենտմենի մասին, հայ մարմնակրթական ընդհանուր միջան մասին, որտեղ որ թե զբաղվում են սպորտաձևով, թե ազգային դաստիարակությամբ, թե սկաուտական, այսինքն բնության մեջ իրենց պահել իմանալու հետ կապված կամ դրսևորելու հետ կապված կենտանական աշխարհի և այլը։ Եվ բավականին վերջերս դուքենդո մարզատեսակը նաև Արարատի հոմենտմենում այստեղ համալրեցին միմյանց, և բավականին լուրջ հետաքրքիր այսպես հեռանկար ստեղծվեց, որ հոմենտմենում բասկետբոլից բացի մարտարվեստ էլ սովորեցին, և հոմենտմենը կա նաև Հայաստանում, ցանկալի կլինի, որ այնտեղ էլ համագործակցության եզրեր գտնեք, և մարտարվեստը ինչու՞ չէ տեղափոխվի հենց այնտեղ։ Ոչ միայն մարտարվեստը, իհարկե հոմենտմենը կարևոր աշխատանք է անում աշխարհում, որովհետև հոմենտմեն միության մեջ հաճախում են հայ երեխաներ, զբաղվում են տարբեր սպորտաձևերով, ես առնչություն եմ ունեցել շփվելու, և մենք ինքներս է գիտենք, և այնտեղ էլ մենք դպրոցներ ունենք, իհարկե դա շատ կարևոր այդ համագործակցությունը, դա կլինի աշխարհի տարբեր երկրներում, նշանակություն չունի, դա հայկական կառույց է, և այնտեղ դասիրակվում են հայ երեխաներ սպորտի միջոցով։ Ես դրական եմ գնահատում և կարևորությունը բարձր եմ տալիս այդ ամենին։ Իրենց բոլորի կապը Երևանի հետ շատ կարևոր է, ամենայն դեպս բոլորիս համար։ Մենք պետք է ունենք, ամեն ինչ պետք է ունենք մեր երկրի համար, մեր Երևանի համար։ Երևանը պետք է լինի այնպիսի մի քաղաք, որ աշխարհում ամենալավ քաղաքներից մեկը, և բոլոր այդ բնագավառի մեջ, բոլոր ուղությունների մեջ, ես կարծում եմ, որ այս ապագա մի քանի տարիների ընթացքում դուք կտեսնեք, որտեղ շատ լուրջ թիմ է աշխատում Երևան քաղաքապետանում, քաղաքապետի գլխավորությամբ, գիշերսերեք աշխատում են, և այդ աշխատանքի պտուղները երևալու են։ Ինձ ընդամենը մնում է ասել, հայտարարել բարձրաձայնել շնորհակալություն Տարոն Մարկարյանին, և տաստված, որ յուրաքանչյուր քաղաքի քաղաքապետ վարակվի սպորտին զարգտալու այս մորուսքով, այսպես ասաց, և յուրաքանչյուր քաղաքում Երևանից դուրս տեսնենք զարգացող սպորտ։ Շնորհակալություն ձեզ այս բազմազբաղ ուրեմն օրերի ժամանակ գտնելու համար, հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին, խորին հարգանքներս ու բարևներս փոխանցեք մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն ձեզ։ Հարգելին, սայսքանով արդեցինք այսօրվա մեր ծրագիրը, մնասեք բարյավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն կանից, նույն ժամին նորություններով։ Ցտեսություն ձեզ։